Սիրելի բարեկամներ, Երկիր Մեծը հեռուստաընկերության եթերում է Խաչիկյանի խոհանոց հաղորդումը եւ այն մենք վարում ենք կրկին անգամի հետաքրիր վայրից եւ մեր բազմահազար հեռուստատողների խնդրանքով կրկին անգամ հյուրընկալվել ենք հին Նորքում Չինարի ծառի մոտ գտնվող Մամիկ հյուրատանը։ Այսօր մենք կպատրաստենք ձկնապուր։ Ընդհանրապես բոլոր այն հաղորդումները, որտեղ որ մենք ունենում ենք հյուրեր, ինքը հետաքրքիր է այնքանով, որ որպես կանոն ես հարցեր եմ տալիս, իրենք որպես կանոն պատասխանում են, այս դեպքում ես եւ պիտի հարցեր տամ ինքսինս եւ պատասխանեմ։ Ինչու հատկապես ձկնապուր, որովհետեւ դիտելով վերջերս Երկիր Մեծի հեռուստաընկերության եթերում հեռարձակվող հաղորդումներից մեկը, երբ որ սահմանափակ բյուջեի սահմաններում Մարիա Թագակչյանը եւ Տիգրան Հարությունյանը մեր հյուրերին առաջարկում են պատրաստել կերակուր, մենք եւս փորձեցինք այսպես սահմանափակ բյուջեի սահմաններում պատրաստել մի կերակուր, որը մտածում եմ մեր տնային տնտեսուհիներին դուր կգա, այնպես ինչպես որ նաեւ դուր կգա մեր բոլոր հյուրերին, Մամիկ հյուրատան, այս գեղեցիկ հյուրընկալ բակը եւ այն միջավայրը, որում ստեղծագործում են Մամիկի երկու տնօրինուհիները, իդեմս Վանուհի Սիմոնյանի եւ Շողեր Հակոբյանի։ Եվ այսպիսով ինչ պետք է անենք, մենք խնդրել ենք այս պղնձե կացան, որ թերևս մի 120-130 տարեկան է, նույնիսկ կարող եք նաև տեսնել մի հետաքրքիր մանրամասն, հնում նաև պղնձի այս կացաները վերանորոգում էին, այսպես եթե հագուստի նման ասենք, սա կարկատած պղնձի կաց է, տեսնում եք այս կտորը ինքը ավելացված է, կար նույնիսկ մասնագետ, որ կոչում էր կլեկչի, կլեկում էին, եւ նույնիսկ հիշում ենք, որ մենք ունենք նաեւ այդպիսի ազգանուն կլեկչյան, բայց մինչ այդ մենք պիտի երաստենք ջուր մոտ 2 լիտր, մի քիչ շատ 3 լիտր, այս պղինձը թերևս տարողությունը մոտ 5 լիտր է, այսինքն կեսից մի քիչ ավելը, մինչ այդ, մինչև որ մենք կերաստենք ջուրը, կմասնատենք մեր կարտոֆիլը, խորանարդաձև, հիշում ենք, որ կարտոֆիլը եկել է այսպես Ամերիկա մայր ցամաքը հայտնագործելուց հետո, երբ որ Քրիստոֆոր Կոլումբոսը հայտնագործեց, իհարկե ինքը չգիտե, որ ինքը հայտնագործել է նոր մայր ցամաք կամ նոր աշխարհամաս, Ամերիկո Վեսպուչին ամրապնդեց եւ շնորհիվ դրա մեր խոհարարությունը աշխարհը հարստացավ, ինչպես մայաների, ազտեկների քաղաքակրթությամբ, այնպես էլ իհարկե հարստացավ մի շարք այսպես մթերքներով, որ այսօր մենք օգտագործում ենք, որոնցից մեկը իհարկե կարտոֆիլն էր, եւ հիշում ենք, որ մինչեւ 18-րդ դարը կարտոֆիլը չէր օգտագործում խոհանոցում, իրեն օգտագործում էին որպես դեկորատիվ բույս իր ծաղիկների համար, ընդ որում պիտի նկատենք, որ իր ծաղիկների պտուղները, որոնք իրական պտուղներն են, սրանք արմատապալարներն են կամ կեղծ պտուղներ են, նրանք թունավոր էին եւ այդ իսկ պատճառով նույնիսկ մտածում են, որ թունավոր է կարտոֆիլը, ինչեւ որ այսպես գլխի ընկան, որ կարելի է օգտագործել։ Հայերս կարտոֆիլի փոխարեն, գիտեք, օգտագործում ենք մեր խոհանոցում այս պահին հանիրավի մոռացված դդում, սերկեֆիլ, բայց դժբախտաբար մենք դրանք այլևս չենք կիրառում, չենք օգտագործում, այդ իսկ պատճառով այսօրվա մեր ձկնապուրը մենք կպատրաստենք այն ամենով, որ մեր տնային տնտեսուհիների համար ավելի հասու է, քան նույն ինքը սերկեֆիլը կամ դդումը։ Ի դեպ նաև պիտի հատուկ շեշտենք, որ սերկեֆիլը կամ դդումը իրենք ունեն նաև մեկ առանձնահատկություն, իրենք ավելի համային ընդգծված համեր ունեն, եւ այս տեսակերպից կարտոֆիլը ավելի չեզոք համ ունի, այսօր ժամանակակից աշխարհը դա մի աշխարհ է, որտեղ մենք գնումները հիմնականում կատարում ենք մեծ խանութներից կամ ինչպես ասում են սուպերմարկետներից կամ հիպերմարկետներից, որտեղ մեզ մատուցվում է որպես կանոն նույնատիպ մթերքներ, չնայած օրինակ մենք աղթալայում ախնդրում ենք օգտագործել տեղում արտադրված, տեղում մշակվող գյուղ մթերք, բայց Երևանում բնականաբար միշտ չի, որ հաջողվում է ունենալ այդ մթերքները։ Հիմա մենք կարծես թե կարտոֆիլային մասը ավարտում ենք,
Այսքանը թերևս բավարար է, այնուհետ խորհրդարձ ձև կկտրատեն գազարը, ձողիկաձև ներողություն, խորանարդաձև մենք արդեն կարտոֆիլն ենք կտրատում, ձողիկաձև կկտրատենք գազարը, մոտ 5 րոպե նա կերա երացող արդեն իսկ ջրի մեջ, որից հետո կավելացնենք արդեն ձուկը, ահա Վասիկ, հիմա անցնենք գազարի կտրտման պրոցեսին, մի փոքր հեռացնենք, գազարը կկտրենք այսպես մեջտեղից, հետո իրեն նույնպես կկիսենք և այսպես ձողիկաձև կկտրատենք, Սիրելի բարեկամներ, հիմա մենք մեր ձուկը կմասնատենք, միշտ մասնատելը իրենց կհեռացնենք լողակները, որպեսզի մեր երեխաները այսպես իրենց հետ առնչություն չունենան, և ինքը համային չի փոխում և մտածեմ, որ ավելի հաճելի առանց լողակների, ձուկը հիշում ենք, որ 90-ական թվականներին մեր փրկիչներ, ծանր տարիներին, երբ որ Հայաստանը պարենային լուրջ խնդիր ուներ Արցախյան առաջին պատերազմի ժամանակ, և կարելի ասել է, որ Սևանի ձուկը, Սևանի սիգը մասնավորապես կերակրեց մեր ժողովրդին, և հիշում ենք, որ այն ժամանակ ձկան տոլմա, ձկան կոտլետ, և այն ամեն ինչ, որ կարելի էր պատրաստել մսից, մերոնք պատրաստում էին ձկից իհարկե, և ձուկը իհարկե ունի շատ լավ սննդային արժեք, էներգետիկ արժեք, ինքը շատ դյուրամարս է, այսպես կարենք մի անգամից հեռացնել, իրենք կտրատում ենք այն չապով, որ չապով մենք տեղադրելու ենք մեր ապսեներում, տվյալ դեպքում կարող ենք մի փոքր ավելի փոքր կտրատել, որ այդ ինքը ապուր է, Վասիկ, նույն կերպ մշակում ենք նաև երկոր ձուկը, նկատում եք, որ քանի որ մեր նկարահանումները բացօթյայ են, բնականաբար այսպես իշա մեղուները գրոհում են մեր սեղանը, և իրենց հետ կապած գրեթե լուծում չկա, բացի սուրճը այրելուց, բայց մենք դեռ հերոսաբար դիմանում ենք, այս ձկնապուրը դեռ անուն չունի ճիշտ ասած, բայց մտածում հաղորդման ընթացքում ինչ-որ մի բան կմտածենք,
Անշուշտ կարող ենք դիմել նաև մեր սիրելի հեռուստալի տողներին, եթե իրենք մեզ կօգնեն, միայն շնորհակալ կլինենք։ Այսպես հեռացնում ենք մեջքի լողակները նույնպես։ Հրիկի կողմից տեղադրված լողակը նույնպես կհեռացնենք։ Հեռացրեցինք։ Մնաց որովայնի շրջանի երկու լողակները։ Այսպես։ Ինքը գիտեք, որ ձուկը, քանի որ ունի ողորկ մարմին, ինքը ունի սահելու հատկություն, որպեսզի չսահի, խոշոր աղ ենք լցնում ձկան վրա կամ մեր ձեռքին, բայց քանի որ մենք արդեն գրեթե ավարտում ենք, կարիքը չկա, բայց մեր սիրելի հեռուստատողները կարող են օգտագործել, բնականաբար։ Եվ վերջ ձկան մասնատման պրոցեսին, մեզ շատ քիչ գործողություններ են մնացել, մենք հիմա 4 մասի կբաժանենք մեր սոխը, կտեղափոխենք այստեղ, մոտ 5 րոպե արդեն մեր գազարը և կարտոֆիլը իրենք եռացող ջրի մեջ են, հիմա ժամանակն է, որպեսզի մենք այնտեղ տեղափոխենք ձուկը, սոխը, դափնե տերևը, խոշոր աղ և սև պղպեղ։ Եվ այսպիսով սիրելի հեռուստատեսող մոտ 10 րոպեից ինքը ապուրը պատրաստ կլինի, այն կհանգստանա ժողովրդական լեզու ասած եւս կես ժամ, հետո մենք փորձենք նրա համը։ Սիրելի հեռուստատեսող, եկել է մեր հաղորդման ամենագեղեցիկ և ամենակարևոր մասից մեկը, մենք հիմա պիտի փորձենք, մենք գտնում ենք, հիշեցնում ենք, որ մեր հին Նորքի մամիկ այս հյուրընկալ հյուրատան պատշգամբում, որտեղ մեկ անգամ արդեն մենք հյուրընկալվել ենք, և հիշում եք, որ ինչ ենք պատրաստել, գինով ցած կամ գինևետ հավը։ Ահա, և հիմա կփորձենք մեր ձկնապուրը, փորձում ենք գազար տեղափոխել այստեղից, մենք ունենք նաև փայտի շերեպ, հիշում եք, որ հնում փայտի շերեպներ էին օգտագործում, հիմա մեր ձկնապուրը կզարդարենք սամիթով, հիշեցնեմ, որ կյան կրթամշակութային կազմակերպության Շողեր Հակոբյանի, Վանուհի Սիմոնյանի ջանքերով ստեղծվել այս գողտրիկ անկյունը, և քանի որ մենք սամիթ լցրեցինք, մի բան հիշեցի, որ մենք փոքր ենք, իսկ այստեղ փոքրիկների համար բազում խաղեր են անցկացնում, և ազգային հենքի վրա մենք դասագրքերում այսպիսի մի բառախաղ ունենք, սամիթ է, սամիթ է, այսինքն հերթականությամբ, երբ որ արտասանում ես, սա միթ է, սամիթ է, ինքը նույն բառերն է, բայց բնականաբար տարբեր իմաստային ընդգրկմամբ, և հիմա իհարկե սամիթ ավելացրեցինք, և տեսքի համար, բնականաբար համի համար, սկզբից կփորձենք անշուշտ մեր ձկնապուրի հեղուկ մասը,
Փայլում, ֆանտաստիկ, գիտեք որ ապուր բարը առաջացել է հայեն ապրել բարից եւ իրենք լինում էին ոչ միայն հեղուկ, այլ նաեւ լինում էին նաեւ թանձր, թանձր ապուրներ եւ մենք բազում ապուրներ գիտենք, մասրապուր, հոնապուր, ել չեմ խոսում այսօր տարածված մեր շատ ապուրների մասին։ Տեսեք, կարևոր է որ ձկից հեշտ անջատվի, ձկան փշից հեշտ անջատվի այս մեր հատվածը, ձկնային հատվածը փշից անջատվի, արդեն դա հուշում է, որ ինքը պատրաստի է, մենք մոտ կես ժամ էլ պահեցինք, որպեսզի ինքը համեր իրար խառնվեն, եւ հիմա կփորձենք արդեն ձկան մասը, կտորը բավականին մեծ է, փոքրացեցինք, ֆանտաստիկ, հրաշալի, տեսեք մենք շատ քիչ բաղադրիչներով ստացանք բավականին հաճելի համով, բավականին համեղ կերակուր, ապուր, ձկնապուր եւ ձկնային այն մեր ուտեստները, որ մենք ունենք, նրան շարքը իհարկե կարող է ձեր խոհանոցում համալրել այս ապուրը նույնպես։ Հիշեցնեմ, որ մենք գտնում ենք Սերո Խանզադյան 100 հասցեում, հին նոր Քչինարի ծառի մոտ հայտնի, Մամիկ հյուրընկալ հյուրատան հյուրընկալ պատշգամբում եւ վայելեցինք ձկնապուրը։ Ես եւ ստեղծագործական խումբը շնորհակալություն ենք հայտնում մեր սիրելի հեռուստատողին, մեզ համբերատար ու ընկնդրելու եւ ակնդրելու համար, եւ հիշեցնում, որ կրկին անգամ կհանդիպենք մեկ շաբաթ անց Երկիր Մեդիա հեռուստաընկերության ամենաազգային խոհանոցի շրջանակներում։